Գյումրու քաղաքապետարանի ծառամարտի մարզադպրոցիաններից 6-ի համար դեռ պաշտոնական մրցաշրջան լուժի մեջ է։ Սեպտեմբերի 11-ին Լեհաստանում կայանալու է Եվրոպայի պատանեկան առաջնությունը, որին մասնակցելու է նաև այս մարզադպրոցի սան 62 կիլոգրամ քաշայի Գևորգ Ղարաբանյանը։ Պատվիրակության կազմում է նաև մարզօջախի տնօրեն, Պեկինյան Օլիմպիադայի բրոնզե մեդալակիշ, սպորտի վաստակավոր վարպետ Գևորգ Դավթյանը։ Ամսի 11-ից Լեհաստանում կայանալու է պատանիների Եվրոպայի առաջնությունը։ Հանդես ենք գալու ընդհանուր 13 հոկով, որից մեկը իմ դպրոցի սանն է, Գևորգ Ղարաբանյանը, 62 կիլոգրամ քաշային կարգում, որից մեծ սպասելիքներ ունենք, չեմ ուզում առաջ ընկնել, հա, բայց մեծ սպասելիքներ կան, հիմա գտնվում են ուսումնամարզական հավաքների մեջ, ամսի 10-ին մեկնելու ենք Լեհաստան մրցումներին, և դրանից հետո դեկտեմբեր ամսին մինչև 23 տարեկաների Եվրոպայի առաջնությունն է, եթե այս տեմպերով նորմալ կնա մարզումները, վնասվածներ չլինի, երևի մեր դպրոցից 3-4 հոգի կմասնակցեն Եվրոպայի առաջնությանը։ Նախնական տվյալների համաձայն Եվրոպայի երիտասարդական առաջնությանը մասնակցելու իրավունք է նվաճել 69 կիլոգրամ քաշային Ազատ Հակոբյանը, 77 կիլոգրամ քաշային Վանուշ Արաքելյանը, 94 կիլոգրամ քաշային Ներսարքիս Գևորգյան Դուկարուշ Ղուկասյանը, ինչպես նաև 105 կիլոգրամ քաշային Արտյոմ Պետրոսյանը։ Տղաները վստահ են իրենց ուժերին։ Մրցակիցը միայն ծանրաձողն է, ես ուրիշ մրցակիցներ չեմ տեսնում։ Դեկտեմբերին կայանալու է Եվրոպայի առաջնությանը երիտասարդների Իսրայելում է կայանալու, կանեմ ամեն հնարավոր և անհնարին բանը, որպեսզի ոսկե մեդալով կարողանամ հետ վերադառնալ։ Պարասվում ենք 20-23 տարեկաների Եվրոպայի մրցաշարին, լավ ենք, լավ մարզավիճակում եմ գտնվում, հուսով եմ ոսկե մեդալով եմ վերադառնալու, այս տարի իմ վերջին 23 տարեկաների մրցումներին եմ ելնելու, մյուս տարի արդեն մեծահասակներ եմ մտնելու, հուսով եմ լավ կլինի, ապրելին կայանակ Եվրոպայի առաջնությանը մեծահասակները, դա Աստված լավ լինի ամեն ինչ, հուսով եմ։ Մարզադպրոցի տնօրեն Գևորգ Դավթյանը տարօրինակ է համարում մոգի պահանջը մեր համակարգացի Տիգրան Մարտիրոսյանի օլիմպիական մեդալի հետ կապված։ Վերջինս պարտավոր է իշ օլիմպիական մեդալը վերադարձնել, քանի որ ըստ մոգի ծանրորդի օրգանիզմում հայտնաբերվել է ստանազոլոլ կոչվող արգելված խտանիճը։ Համամիտ չեմ, ասեմ ինչի համամիտ չեմ, որովհետև 8 տարի առաջ այդ նույն մրցումներին հենց Պեկինի օլիմպիական խաղերից մասնակցելուց ես էլ եմ մասնակցել այդ մրցումներին, ուրեմն 4-5 օր մինչև մրցումները իրանք դոպինգ ստուգումներ են երել, ոչ միայն մեզ, այլ նաև արյան անալիզներ են վերցրել ու միշտ դրական է ցույց տվել, դրական արդյունք եղել։ Հետո մրցումներից հետո, երբ որ Տիգրանը դարձավ օլիմպիական բրոնզե մեդալակիր, էլի դոպինգ ստուգումը անցկացվել է նորմալ, ոչ մի ստանազարով, ոչ մի բան, ու 8 տարի հետո այսպիսի հայդարագություն, որ ես չեմ համարում դա ճիշտ, այս սխալ բան, այս բան հնարավոր չի, օրգանիզմում այդ բանը հայտնաբերվի, քանի որ 8 տարի անցել է, այդ նույն ժամանակ Տիգրանը տվել է, ստուգվել է, ամեն ինչ նորմալ է եղել, օլիմպիական խաղերում ընդհանրապես 12 ժամ հետո կոնտրոլը տալուց, ստուգումից, 12 ժամ հետո պատասխանները արդեն հայտնի է։ Սամվել Աղանյան, Արման Գասպարյան, Օրագիծ։